Մարտի 13-ին Տավուշի մարզի փրկարարական վարչությունում անցկացվել շվեյցարական զարգացման և համագործակցության գործակալության կողմից արձագանք և արձագանք բուժհիմնարկներին ծրագրի շրջանակներում Տավուշի մարզի տարածքում կատարված աշխատանքների մոնիտորինգ։ Մոնիտորինգին մասնակցել են շվեյցարական զարգացման գործակալության տարածաշրջանային տնօրեն Ռուդոլֆ Շոխը, շվեյցարական զարգացման գործակալության արձագանք ծրագրի տնօրեն Սերգեյ Հովանիսյանը, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության աղետների բժշկության բաժնի պետ Ջեմա Հարությունյանը։ Շվեյցարական զարգացման և համագործակցության գործակալության կողմից արձագանք և արձագանք բուժհիմնարկների ծրագրի շրջանակներում Տավուշի մարզային փրկարարական վարչության ենթակա 4 հրշեջ փրկարարական ջոկատներին տրամադրվել են մեկական կոնտեյներներ փրկարարական գույքով և սարքավորումներով։ Իջևանի, Դիլիջանի, Նոյեմբերյանի և Տավուշի հրշեջ փրկարարական ջոկատներից 4-ական փրկարարական ծառայողներ մասնակցել են հրահանգիչների վերապատրաստման դասընթացների Ստեփանավան քաղաքում։ Յուրաքանչյուր տարի նշված ստորաբաժանումների սպասարկման տարածքներում անց են կացվում ուսումնական վարժանքներ տարբեր թեմաներով, ներգրավելով տարածքում գործող տարբեր կառույցների փոխհամագործակցության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Արձագանք ծրագրի մաս կազմող հրշեջները համայնքներում ծրագրի շրջանակներում վերապատրաստված հրահանգիչների կողմից իրականացվում են այցեր մարզի տարբեր համայնքներ, կրթօջախներ, բուժհիմնարկներ և այլ կազմակերպություններ աղետներին նախապատրաստվելու և դիմագրավելու իրազեկության մակարդակը բնակչության մոտ բարձրացնելու նպատակով։ Արձագանք բուժհիմնարկներին ծրագրի շրջանակներում մարզի բուժհիմնարկներին տրամադրվել է բժշկական գույք և սարքավորումներ, դեղորայք, որոնք պահպանվում են Տավուշի մարզային փրկարարական վարչության ենթակա հրշերջ փրկարարական ջոկատներում և անհրաժեշտության դեպքում կտրամադրվեն բուժհիմնարկներին։ Արձագանք բուժհիմնարկներին ծրագրի շրջանակներում մարզի 80 բուժաշխատողներ Ստեփանավան քաղաքում անցել են վերապատրաստման կուրսեր և մասնագիտացել աղետների բժշկության գծով։ 2011 թվականին Իջևանի և Նոյեմբերյանի տարածաշրջաններում անց են կացվել ուսումնական վարժանքներ, որոնց ներգրավել են Իջևանի և Նոյեմբերյանի հրշեջ փրկարարական ջոկատները, տարածաշրջանում գործող առաջին կանչի ծառայությունները։ Մոնիտորինգի մասնակիցներին ընդունել է Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը։ Մարզպետարանում կայացած մոնիտորինգի արդյունքների ամփոփման նիստում մարզպետ Արմեն Ղուլարյանը երախտագիտություն է հայտնել շվեյցարական զարգացման գործակալությանը Տավուշի մարզում իրականացրած ծրագրերի համար և հույս հայտնել, որ այն կլինի շարունակական։ Ծրագրի հետագա ընթացքների համար եղան բազմաթիվ առաջարկություններ։